Ստեփանակերտի հուշամալիրում թարմծաղիկներն առավոտից ամենուր էին։ Մարդիկ իրենց հարգանքի տուրքն է մատուցում, գլուխ են խոնարում նահատակների շիրիմների առաջ։ 44 օր շարունակ ռազմադաշտի էր վերածվել ամբողջ Արցախը։ Մենք պայքարեցինք ու դիմացանք, կորցնելով ազգի լավագույն զավակներին։ Եթե 4 տարի առաջ, 28 տարի առաջ գալիս էինք խնդրելու այդ ներողությունը եւ ունեինք այդ իրավունքը, հիմա կարծես թե զրկվել ենք։ Մենք այս մի փոքր, մի բուր հայրենիքը, որ ունենք, պիտի կարողանանք կերտենք այդ հայրենիքի վրա խաղաղ ապրելու մեր իրավունքը, շենացնելու, հետո խոսելու այն հայրենիքի մասին, որը կորցրել ենք, խոսելու վերադարձնելու մասին միանշանակ, որտեղ այլապես ապրելու իմաստ ընդհանրապես կկորի։ Փոքր խմբերով, մենակ, զավակի կամ սիրած աղջիկա հետ։ Մարդկանց հոսքը դեպի հուշամալիր մեծ չէ, բայց անդադար է։ Վերադադարի հաստատումից 40 օր է անցել։ Մարդիկ չեն համակերպում իրականության հետ, կորուստները մեծ են։ Մենք ուսուցիչներ որոշել ենք գալ եղբայրական հուշամալիր եւ հարգել մեր զոհերի հիշատակ, քանի որ նրանց արյան գնով է, որ մենք ապրում ենք այս հողում, մենք պիտի ապրենք նրանց չապրած կյանքը եւ որպեսզի նրանք վերևից նայեն եւ ասեն, որ մենք ապրում ենք այդ նույն պատվով եւ արժանապատվությամբ։ Անելիք շատ ունենք, Արցախում դա բոլորն են գիտակցում։ Մենք պարտք ենք մեր հերոսներին ու ապագա սերունդներին, փորձում ենք վերականգնել ավերված երկիրն ու մարդկանց հոգիները, իսկ դա մեր իրականության մեջ շատ ծանր է։ Սարսափելին են եւ կան դատար գերեզմաններ փորված, այսինքն դու հասկանում ես, որ դեռ տերերը սպասում են, եւ դա ահազանգ է, մենք պիտի հասկանանք, որ պատերազմը չի ավարտվել, պարտադիր չի դա լինի, հա, զենքերի պատերազմը, մենք պատերազմի մեջ ենք անընդհատ, մենք, չգիտեմ, պիտի փոխենք մեր ապրելու ձևը, ամեն օր փոխենք մեր ապրելու ձևը։ Ծանր է բոլորիս համար, մեծ է անձնական պատասխանատվությունը, այսօր առավել քան ունենք կարիք մի միած սատար կանգնելու, մեր կորուստները ցավո պատով հաղթահարելու համար։ Մեր գործը Արցախում ապրելն է, Արցախը շենացնելը, ծաղկեցնելը։ Հիմա մենք բոլորս հուսահատված ենք, բայց արցախցին միշտ էլ մի հույս գտնում է եւ ապրում է։ Հանուն մեր այս երեխաների, հանուն մեր այս զոհերի եւ հանուն մեր ապագա սերունդների, ու չկանգնենք, չսքանք, մենք սքալու իրավունք էլ հիմա չունենք, մենք պիտի, չգիտեմ, անընդհատ մեծարենք, անընդհատ երևի թե նաև հպարտանանք մեր այս տղաներով, ու փորձենք կերտենք այն հայրենիքը, հանուն ինչի իրենք զոհվեցին։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, օր